Բարև ձեզ, եթերում կրկին AMG News-ն է և կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեր շնորությունները, քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ և իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ և ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից, այսօր մեր եթերում։ Թրամփը չի մասնակցի բանավեճին, Օրեգոնի ապստամբներին բռնել են, հային պատկանող խանութից 135,000 դոլարի ապրանք են գողացել։ Կոռուպցիայի մակարդակով Հայաստանը 95-րդն է։ Հայ դիվանագետը նշանակվել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի օգնական։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների պաշտպանական բյուջեն 2017 ֆինանսական տարում կարող է կազմել 580 միլիարդ դոլար, ինչը 27 միլիարդով պակաս է, քան 2016 ֆինանսական տարում։ Հենց այդ գումարը կնշվի նախագահ Բարակ Օբամայի բյուջետային առաջարկում։ Դա նաև 15 միլիարդ դոլարով պակաս է միջոցների այն ծավալից, որը ակնկալում է Պենտագոնը։ Politico պարբերականի փոխանցմամբ պաշտպանության նախարար Աշտոն Քարթերը կուզենար այդ գումարի մի մասն ուղղել նոր սերնդի կործանիչների սուզանավերի ստեղծմանը, նաև կիբեր տիրույթում ամերիկացի զինվորականների գործողությունների արդյունավետության բարձրացմանը։ Սակայն նախարարության ներսում կան մարդիկ, որոնք դեմ են այդպիսի մտադրություններին։ Սպիտակ տունը հաջորդ տարվա դաշնային բյուջեի նախագիծը պաշտոնապես կներկայացնի փետրվարի 9-ին։ Վաշինգտոնում 80 տարեկան հասակում մահացել է ամերիկոհի Կոնսեպսիոն Փիչիոտոնը, որը Ամերիկայում բողոքի քաղաքական ցույցի տևողության ռեկորդ է սահմանել։ Համարվում է, որ այդ կինը ամեն օր Ամերիկայի գլխավոր փողոցում Փենսիլվենիա Ավենյուում պետության ղեկավարի նստավայրի մոտ պիկետ է անցկացրել առնվազն 3 տասնամյակի ընթացքում։ Միայն վերջին տարիներին է նա հարկադրված եղել առողջական վիճակի պատճառով գնալ անապաստանների օթևանատուն։ Իսպանիայից ներգաղթյալների դուստրը երիտասարդության տարիներին ապրել է Նյու Յորքում, իսկ այնուհետև տեղափոխվել Վաշինգտոն, որտեղ հարել է հակապատերազմական շարժմանը և ստեղծել Proposition One-ի սեփական կազմակերպությունը, որը հանդես էր գալիս միջուկային զենքի դեմ։ Կինն ասում է, թե բողոքի իր ակցիաներով ցանկանում է թույլ չտալ, որ աշխարհը կործանվի։ Թրամփը չի մասնակցի բանավեճին։ Միլիարդատեր գործարար Դոնալդ Թրամփը, որը հանրապետական կուսակցությունից հավակնում է առաջադրվել նախագահի թեկնածու, հրաժարվել է մրցակիցների հետ եզրափակիչ հեռուստաբանավեճերին մասնակցելուց, հայտարարելով, թե ինքը դժգոհ է բանավեճի մոդերատորի նշանակումից։ «Ես հավանաբար չեմ մասնակցի դիբեյտներին։ Ես պատրաստվում եմ Այովայում որևէ այլ բան անել», ասել է նա մամուլի ասուլիսում։ Թրամփի քարոզարշավի մենեջեր Քորի Լևանդովսկու խոսքով նա կմնա Այովայում և դրա փոխարեն դրամահավաքի միջոցառում կանցկացնի վիրավոր զինծառայողների և այլ կարգավիճակում գտնվող վետերանների համար։ Լևանդովսկին հստակեցրել է, որ Թրամփի հրաժարումը վերաբերում է միայն Fox News-ի դիբեյտներին, սակայն նա պատրաստ կլինի մասնակցել հետագա այլ բանավեճերի։ Օգոստոսին կայացած նախորդ բանավեճերի ժամանակ Թրամփը սկանդալ էր հրահրել, ենթադրելով, թե Fox News հեռուստալիքի լրագրողուհի Մեգըն Քելին իրեն սուր հարցեր է տվել, որովհետև նա դաշտանի մեջ է եղել։ Մրցակիցների հետ հերթական հանդիպումից առաջ, որը տեղի կունենա հունվարի 28-ին Այովայում, միլիարդատերը Քելին համարել է մակերեսային և հայտարարել, թե նա չպետք է մասնակցի բանավեճերին։ Երբ Fox News-ը հրաժարվել է փոխել լրագրողուհուն, Թրամփն հայտարարել է, որ չի մասնակցի պրայմերիզից առաջ կայանալիք վերջին բանավեճերին։ Հեռուստալիքի ներկայացուցիչները նշել են, որ Թրամփը չի կարող ընտրել լրագրողներին և ենթադրել են, թե միլիարդատերը պարզապես վախենում է Քելիի հարցերից։ Արևելյան նահանգներում ձյան առատ տեղումների հետևանքով մահացածների թիվը հասել է 48-ի։ Բոլոր մահերը վրա են հասել ճանապարհատրանսպորտային վթարների շմոլ գազի ստունավորման, ինչպես նաև ձյուն մաքրելի ինֆարկտի արդյունքում։ Իշխանությունները 11 նահանգներում արտակարգ դրություն են հայտարարել։ Ընդ որում Վաշինգտոնում դադարեցվել է տրանսպորտային կապը, իսկ Նյու Յորքը արգելել է փողոցներով ավտոմեքենաների երթևեկությունը։ Վաշինգտոնի, Նյու Ջերսի և Նյու Յորքի իշխանությունները բնակիչներին կոչ են արել դուրս չգա փողոց։ Տեղական իշխանությունների հաղորդմամբ ձյան առատ տեղումներից հետո, որի ընթացքում որոշ շրջաններում տեղացել է 70 սանտիմետր ձյուն և 200 000 տուն հոսանքազրկվել է, առաջացել է ուժեղ հեղեղումների վտանգ։
Ձերբակալվել է Milwaukee բնակիչը, որը ծրագրել էր զանգվածաբար գնդակահարել մարդկանց։ Իշխանություններն հայտարարել են, որ 23-ամյա Սեմի Մոհամեդ Համզան ծրագրել էր հարձակվել մասոնական Համֆրեյ եկեղեցու վրա և սպանել տասնյակ մարդկանց։ Նա կալանքի տակ է առնվել և մեղադրվել զենքի անօրինական պահման մեջ։ Համզան 17 տարեկանում Միացյալ Նահանգներ է ժամանել Պաղեստինից և ծնողների հետ հաստատվել Milwaukee-ում։ Համաձայն քրեական գործի նյութերի Համզան պարապել է հրաձգարանում, գնացել է եկեղեցի էքսկուրսիայի։ Ավելի ուշ նա իրեն գործընկեր համարած մարդկանց հետ քննարկվել է հարձակման մանրամասները։ Իրականում գործընկերները եղել են FBI-ի ինֆորմատորները։ Համզայի խոսքով մասոնները աշխարհի հետ խաղ են խաղում, իսկ մարդիկ չգիտեն ինչ է տեղի ունենում։ Կասկածյալը հայտարարել է, որ պաշտպանում է իսլամը և խոստացել է բոլորին ոչնչացնել, մանրամասն կազմելով մասոնական կենտրոնի վրա հարձակման ծրագիրը։ Բժիշկները Վիրջինիա նահանգի մի բնակչի մոտ հայտնաբերել են Զիկա վիրուսի վարակման առաջին դեպքը։ Ռոյթերսի փոխանցմամբ տղամարդը վերջերս է վերադարձել երկրից, որտեղ գրանցվել է վիրուսի առկայություն։ Առողջապահության դեպարտամենտից հայտնել են, որ Զիկան փոխանցվում է միջատի խայթոցի միջոցով։ Պաշտոնյաները ընդգծել են, որ մյուս մարդկանց վարակելու հավանականությունը բացակայում է, քանի որ նահանգում ներկայում միջատների ակտիվություն չի գրանցվում։ Ճանապարհորդներին, որոնք մտադիր են այցելել տաք երկրներ, դեպարտամենտում խորհուրդ են տվել նախապես ծանոթանալ բժշկական խորհրդատվությունների հետ։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Զիկա տենդի բռնկում է կանխատեսվում հյուսիսային և հարավային Ամերիկաների երկրներում։ Մինչ օրս Միացյալ Նահանգներում 6 դեպք է արձանագրվել։ Օրեգոնի ապստամբներին բռնել են։ Դաշնային ծառայությունները ձերբակալել են Օրեգոն նահանգում վայրի բնության արգելոցը բռնազավթած զինված խմբի առաջնորդին։ Հետաքննությունների դաշնային բյուրոյի հայտարարության համաձայն ձերբակալվել են ակցիայի առաջնորդ MM Bundy-ին, նրա եղբայր Ryan Bundy-ին և ևս 3 մարդ՝ կին և 2 տղամարդ։ Հաղորդվում է, որ 40-ամյա MM Bundy-ին և նրա կողմնակիցներին ձերբակալել են մայրուղի վրա ավտոմեքենան ստուգելիս։ Տեղեկություններ են հայտնվել նաև ձերբակալության ընթացքում փոխհրաձգության մասին։ Առնվազն 1 մարդ զոհվել է, ևս 1-ը վիրավորվել է, հայտնել են իշխանությունները։ Ձերբակալվածներին առաջադրվել է դավադրության մեղադրանք ուժի և սպառնալիքի կիրառման ճանապարհով իշխանության ներկայացուցիչներին իրենց ծառայողական պարտականությունները կատարելու հարցում խոչընդոտելու համար։ Ձերբակալություններից հետո դաշնային իրավապահ մարմինների աշխատակիցները ժամանել են արգելոցի տարածք և, ինչպես պարզվում է, տեղում կմնան ամբողջ գիշեր։ Նրանց տվյալներով այնտեղ դեռ բողոքողներ կան։ MM Bundy-ին և նրա կողմնակիցները մոտ 20 զինված անձ հունվարի 2-ին զավթել են Փարքի վարչական շենքը դաշնային կառավարության հետ հողային իրավունքների վերաբերյալ վաղեմի հակամարտության պատճառով։ Bundy-ին հայտարարում էր, որ իրենք չեն պատրաստում հեռանալ, քանի դեռ պետական հողերը չեն փոխանցվել տեղական իշխանություններին։ Հակոյմայում հնչած կրակոցների հետևանքով 1 մարդու տեղափոխել են հիվանդանոց։ Ոստիկանության փոխանցման հրաձգությունը տեղի ունեցել առավոտյան ժամը 8:30-ի սահմաններում Վենայս բուլվարի և Բորդան ավենյուի խաչմերուկում։ Կատարվածի մանրամասները դեռ հայտնի չեն, ականատեսները միայն հայտնել են, որ 1 մարդու ռազմանային վնասվածներով տեղափոխել են հիվանդանոց։ Ոստիկանները դեռ ոչ ոքի չեն ձերբակալել, միայն հաղորդվում է, որ պարզվում են հանգամանքները։ Կրակոցները հնչել են Discovery Charter դպրոցի մերձակայքում, սակայն դպրոցին որևէ վնաս չի հասցվել։ 81-ամյա կին վարորդը արգելակների փոխարեն գազի ոտնակն է սեղմել և վրաերթի ենթարկել 74-ամյա մի տղամարդու։ Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 25800 Մկբին Փարքվեյ հասցեում 3 առավոտյան։ Մոտ 5 մղոն ժամ արագությամբ ընթացող մեքենան հանկարծակի արագացել է և վրաերթի է ենթարկել տղամարդուն։ Դեպքի վայր ժամանած փրկարարները տուժածին տեղափոխել են հիվանդանոց, սակայն բժիշկներին նրա կյանքը փրկել չի հաջողվել։ Ըստ ոստիկանության կին վարորդը չի փախել և մնացել է դեպքի վայրում։ Շերիֆի գրասենյակի փոխանցմամբ նախկինում նա վարորդական խախտումներ չի ունեցել։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։
Կալիֆոռնիայի Թոփանգա շրջանի առևտրային մոլերից մեկում օրերս հային պատկանող թանկարժեք զարդերի խանութ են թալանել։ Մանյա Ջուլերս խանութի սեփականատեր Հարութ Նազարյանը ոստիկանությանը պատմել է, որ կողոպտիչներից մեկի մոտ հրազեն է եղել, նրանք ներխուժել են խանութ, ժամը 4:25-ի մոտ կոտրել են ապակյա ցուցափեղկը և տարել մոտ 135,000 դոլարի ապրանք։ Ոստիկանություն այժմ փնտրում է կողոպտիչներին։ The Village Westfield առևտրի կենտրոնը գտնվում է Թոփանգա Canyon Boulevard-ում և բացվել է սեպտեմբերին։ Իրավապահները կասկածներ ունեն, որ այս դեպքը կապված է տարածքում տեղի ունեցած այլ կողոպուտների հետ։ Փախստականին համեմատել են Hannibal Hecker-ի հետ։ Կալիֆոռնիա նահանգում շարունակվում են Սանտա Անա քաղաքի բանտից փախած 3 բանտարկյալների որոնումները։ Իրավապահները նրանց համար խոստացված գլխագին ավելացրել և հասցրել են 200,000 դոլարի։ Ավելի վաղ 30,000 դոլար խոստացել էր Սանտա Անայի ոստիկանությունը ևս 20,000 հետաքննությունների դաշնային բյուրոն, բայց հաշվի առնելով փախստականների վտանգավորության աստիճանը, գումարի չափը ավելացվել է։ Իդեպ Orange County խիստ ռեժիմի բանտից փախոստի դիմաց հանցագործին համեմատել են Գառների լռությունը ֆիլմի Մոլագարի Hannibal Hecker-ի հետ։ Շրջանի գլխավոր դատախազի տեղակալը նրան նկարագրել է որպես դաժան, ճկուն և խորամանկ սատանա։ Խոսքը նախկին ծովային հետևակային ծագումով իրանցի 37-ամյա Հուսեին Նայերիի մասին է։ 2012 թվականին նա մասնակցել է թմրադիլերի առևանգմանը, նրան կասկածելով փողերը թաքցնելու մեջ։ Նա թմրավաճառին կտանքների է ենթարկել զոդման լամպով։ Նա նաև պարտադրել է մեկ այլ կասկածյալի կտրել թմրավաճառի սեռական անդամը։ Հիշեցնենք, որ հունվարի 22-ին 3 բանտարկյալներ, այդ թվում Նայերին, փախուստի են դիմել հատուկ բանտից։ Նրանց հաջողվել է կտրել իրենց խցերի հաստ պողպատե վանդակաճաղերը, մտնել ջրատար խողովակ, իսկ հետո իջնել 5 հարկ բարձրությունից։ Արդեն 5 օր է իրավապահներին չի հաջողվում դուրս գալ նրանց հետքի վրա։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։Երտունական հյուրասիրությունը վստահ եք Նորթ Հոլիվուդում գործող խոհանոց Catering ընկերությանը, որն առաջարկում է տնական ավանդական ճաշատեսակներ, համեղ ապուրներ, բազմազան նախուտեստներ և աղցաններ։ Ամեն ինչ պատրաստվում է միայն ամենաթարմ և որակյալ սննդամթերքից։ Կերակրացանքը կազմվում է ըստ ձեր նախասիրությունների։ Ճոխ տոնական սեղան խոհանոց Catering ընկերության կողմից։ Զանգահարեք պատվերների համար 818-765-5500։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուս Սաութ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Kasparian Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Kasparian Law Group-ին։
Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։ Հայաստանի քաղաքացիների ընկալմամբ երկրում աճել է կոռուպցիայի մակարդակը։ Այս մասին են վկայում Transparency International կազմակերպության կոռուպցիայի ընկալման 2015 թվականի համաշխարհային հարցման տվյալները։ Հարցման համաձայն 2014-ի համեմատ 2015-ի ընթացքում Հայաստանի քաղաքացիների ընկալմամբ Հանրապետությունում կոռուպցիան ավելացել է 2 միավորով։ Հետևաբար համաշխարհային կոռուպցիայի դասակարգման մեջ Հայաստանը 95-րդն է։ Կոռումպացվածության աստիճանով Հայաստանը գտնվում է Սուրինամի, Մալիի, Մեքսիկայի և Ֆիլիպինների հարևանությամբ։ Ավելի բարվոք է իրավիճակը Վրաստանում, Թուրքիայում, Բրազիլիայում և Չինաստանում, ավելի վատ Բելարուսում, Ադրբեջանում, Ռուսաստանում և Պակիստանում։ Աշխարհի ամենաքիչ կոռումպացված երկրներն են Դանիան, Ֆինլանդիան և Շվեդիան։ Ամենակոռումպացվածները Աֆղանստանը, Հյուսիսային Կորեան և Սոմալին։ Հայազգի դիվանագետ Մովսես Աբելյանը նշանակվել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի օգնական վարժողովի և խորհրդակցությունների գծով։ Աբելյանն ունի խաղաղության պահպանման և հակամարտությունների կարգավորման, ինչպես նաև բանակցությունների կազմակերպման և բազմակողմանի ծրագրերի իրականացման ոլորտներում ավելի քան 25 տարվա դիվանագիտական փորձառություն։ Մովսես Աբելյանը անցյալում զբաղեցրել է ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ պաշտոնը։ Մովսես Աբելյանը կրթություն է ստացել Հայաստանում, Ռուսաստանում և Միացյալ Նահանգներում։ 1989-ից Աբելյանը Երևանի պետական համալսարանում է դասավանդել, իսկ 1992-ին աշխատանքի անցել անկախ Հայաստանի արտաքին գործերի նախարարության համակարգում։ 1996-ից Մովսես Աբելյանը հանդիսացել է ՄԱԿ-ում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ տեղակալ, իսկ 1998-ից մինչև 2003 թվականը Հայաստանի մշտական ներկայացուցիչը։ Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը Գլենդելի Մեմորիալ հիվանդանոցում հետվիրահատական ստուգման է ենթարկվել բուժող բժիշկներ Պետր Վյուկյալսնի և Գալուս Յուկարի կողմից։ Այս մասին հայտնում են Լևոն Տեր-Պետրոսյանի գրասենյակից։ Ավելի վաղ նրա մամուլի խոսնակ Արման Մուսինյանն հայտնել էր, թե հունվարի 15-ին Լևոն Տեր-Պետրոսյանը Գլենդել քաղաքի Գլենդել Մեմորիալ հիվանդանոցում ենթարկվել է աղիքային քաղցկեղի վիրահատության։ Բժիշկները 3 գոհունակություն են հայտնել Տեր-Պետրոսյանի ապակինման ընթացքի վերաբերյալ և հավաստիացրել, որ առաջիկա 20 տարիների ընթացքում առաջին նախագահի կյանքին և աշխատունակությանը որևէ վտանգ չի սպառնում։ Տեր Պետրոսյանը պատրաստվում է Երևան վերադառնալ 2-3 շաբաթից։ Ավտոբուսի վթարի կամրջի վրա։ Ինդիանա նահանգի Լորենս քաղաքում դպրոցական ավտոբուսը դուրս է եկել մայթի վրա և բախվել կանգնած բազմությանը։ Բրկարար ծառայության փոխանցման վթարի հետևանքով զոհվել է չափահաս մի մարդ, մոտ 10 տարեկան 2 երեխաներ վիրավորվել են։ Տուժածներին տեղափոխել են հիվանդանոց։ Հրշեջ ծառայության ներկայացուցիչ Ռիտա Ռայտն ասել է, թե ամեն ինչ սովորականի պես է եղել, երբ հանկարծ ավտոբուսն անցել է Մայթեզրի քարը, բախվել 2 աշակերտներին, ապա չափահաս տղամարդուն։ Վերջինս տեղում մահացել է։ Դեպքի պահին ավտոբուսում 25 աշակերտներ են եղել, որոնք չեն տուժել։ Դեպքը տեղի ունեցել դպրոցի մոտ, որտեղ 800 աշակերտ է սովորում։ Ոստիկանությունը քննում է դեպքի պատճառները։ Փենսիլվենիայում ապամոնտաժել են կամուրջը։
Պենսիլվանիայում պայթեցրել են ավելի քան 100 տարվա պողպատյա կամուրջը։ Հնացած կամուրջի վերահսկվող պայթեցումը տեղի ունեցել Պենսիլվանիա նահանգի գետերից մեկի վրա։ Վերջին տարիներին այն օգտագործվել է հետիոտների համար։ Դրա ապամոնտաժումը տեղի ունեցել այն բանից հետո, երբ վերջերս մոտակայքում շահագործման է հանձնվել նոր կամուրջ։ Պայթեցված կառույցի մնացորդները նախատեսվում է հանձնել որպես մետաղի ջարդոն։ Ամերիկյան հատուկ նշանակության ուժերի ստորաբաժանումները դեսանտային գործողություն են իրականացրել Իրաքի Թիքրիթ քաղաքի Մերձակա այն գոտում, որը վերահսկվում են իսլամական պետությունը աբեկչական խմբավորման զինյալները։ Ալ-Ջազիրա հեռուստալիքի տվյալներով ամերիկյան հատուկ նշանակության ուժերը Թիքրիթի հյուսիսում դեսանտ են իջեցրել իսլամական պետության կողմից հսկվող դիրքում։ Գործողության նպատակի եւ դրա արդյունքների մասին չի հաղորդվում։ Ավելի վաղ ամերիկյան հատուկ նշանակության ուժերը մի քանի անգամ դեսանտ են իջեցրել իսլամական պետություն վերահսկման ներքո գտնվող շրջաններում, սակայն դրանք բոլորը մինչ օրս իրականացվել են երկրի հյուսիսում, Իրաքյան Քրդստանում։ Թիքրիթ քաղաքը, որն ավելի վաղ Իրաքյան զորքերի կողմից ազատագրվել է ահաբեկիչներից, գտնվում է Իրաքի մայրաքաղաք Բաղդադից 140 կիլոմետր հյուսիս-արևմուտք ընկած շրջանում։ Միքելանջելո Մերիզի դա Կարավաջոյի անհետ կորած նկարը նորից են նկարում։ Խոսքը Սուրբ Ծնունդը Սուրբ Ֆրանցիսկոսի եւ Սուրբ Լավրենտիուսի հետ կտավի մասին է, որը գողացվել էր 1969 թվականին Պալերմոյի եկեղեցուց եւ որը առ այսօր չի գտնվել։ Ենթադրվում է, որ գլուխգործոցը գտնվում է մաֆիայի ձեռքերում կամ էլ ոչնչացվել է։ Այն գնահատվում էր 20 միլիոն դոլար։ Factum Arte Laboratorium փորձում է ստեղծել նկարի իդեալական ռեպրոդուկցիան, օգտագործելով նորագույն տեխնոլոգիաներ։ Աշխատանքը արդեն 2 տարի է շարունակվում։ Փորձագետները ուսումնասիրել են զանազան աղբյուրներ, այդ թվում բնօրինակի լուսանկարները եւ Կարավաջոյի մյուս կտավները։ Նկարը վերարտադրվում է Sky Arts ալիքի հաղորդման համար։ Համարվում է, որ Սուրբ Ծնունդը Սուրբ Ֆրանցիսկոսի եւ Սուրբ Լավրենտոսի հետ կտավը ստեղծվել էր 1609 թվականին նկարչի մահվանից 1 տարի առաջ։ Իրանի նախագահը Վատիկան է այցելել, դիտենք մանրամասները։ Վատիկանում Հռոմի Ֆրանցիսկոս Պապի եւ Իրանի նախագահ Հասան Ռոհանիի միջև հանդիպումը, որը պատժամիջոցների չեղարկումից հետո առաջին անգամ պաշտոնական այցով գտնվում է Ապենիններում, շարունակվել է շուրջ 40 րոպե։ Արձանագրության համապատասխան հանդիպումը տեղի ունեցել Առաքելական պալատի անձնական պապական գրադարանում։ Վատիկան այցի ընթացքում Ռոհանին ուղեկցել է 12 մարդուց բաղկացած պատվիրակությունը, այդ թվում թարգմանչուհի։ Առայժմ Սուրբ Աթորը պաշտոնական հաղորդագրություն չի տարածել բանակցությունների վերաբերյալ, սակայն լրատվամիջոցներին հայտնի է դարձել, որ հանդիպումը անցել է ջերմ մթնոլորտում։ Հրաժեշտ տալով Ռոհանին, Ֆրանցիսկոսն ասել է. «Շատ շնորհակալ եմ ձեզ այս այցի համար եւ խաղաղություն եմ ակնկալում»։ Իսկ հանդիպումից հետո Պապը հույս է հայտնել, թե մերձավոր արևելքում խաղաղություն կհաստատվի։ Հանդիպման ընթացքում նվերներ են փոխանակվել։ Ռոհանին քահանայապետին նվիրել է ձեռագործ գորգ եւ գիրք։ Ի պատասխան Իրանի նախագահը ստացել է ավանդական պապական նվերը՝ Սուրբ Մարտինի պատկերով մեդալը, որն իր թիկնոցով ծածկում է չքավորին, ինչպես նաև շրջակա միջավայրի պաշտպանությանը նվիրված մի գիրք։ Ի դեպ, Իրանի նախագահը նաև թանգարաններ է այցելել, որտեղ բոլոր մեր կարձանները փակել էին այցից առաջ։ Բարակ Օբամայի նախագահության 7 տարիների ընթացքում Միացյալ Նահանգների պետական պարտքը աճել է 8.3 տրիլիոն դոլարով եւ հասել 18.9 տրիլիոն դոլարի։ Երկրի յուրաքանչյուր տնտեսության հաշվարկով ամերիկյան ընտանիքների բեռը աճել է 70.000 դոլարով։ 2015-ի նոյեմբերի 2-ին Օբաման հավանություն է տվել կառավարության կողմից փոխառության սահմանագծի մեծացմանը։ Ամերիկյան իշխանությունները նախատեսել են հաջորդ անգամ վարկային առաստաղի հարցի քննարկում անցկացնել 2017-ին։ Ենթադրվում է, որ այդ պահին պետական պարտքը հասած կլինի 20 տրիլիոն դոլարի։ Անցած հուլիսին նախկին հանրապետական սենատոր Ռամփոլը կոչ է արել լուծել Ամերիկայի ուրճացած պարտքի խնդիրը։ Հակառակ դեպքում նրա կարծիքով երկրին չգնաժամ է սպասում հունական սցենարով։
Apple ընկերության շահույթ առաջին ֆինանսական երամսյակում, որը ավարտվել է 2015-ի դեկտեմբերի 26-ին, կազմել է 18.4 միլիարդ դոլար, ինչը ռեկորդային է այդ կորպորացիայի համար։ Apple-ի ընդհանուր շրջանառությունը նույն ժամանակահատվածում եւս ռեկորդային է 75.9 միլիարդ դոլար։ Բացի այդ, կորպորացիան հայտարարել է iPhone սմարթֆոնների վաճառքի աննշան 1%-ից քիչ աճի մասին։ Առաջին ֆինանսական երամսյակում վաճառվել է 74.7 միլիոն սմարթֆոն։ 1976 թվականին հիմնադրված Apple ընկերությունը արտադրում է սմարթֆոններ, պլանշետներ, երաժշտական նվագարկիչներ, նոթբուքեր եւ սեղանի համակարգիչներ, ինչպես նաեւ այլ բարձր տեխնոլոգիական տեխնիկա։ Կորպորացիան խոշորագույնն է աշխարհում, որի շուկայական կապիտալիզացիան մոտ 540 միլիարդ դոլար է։ Աշխարհի վերջի ժամացույցը կանգնեցվել է։ Գիտնականները գնահատել են երկրի վրա վերահաս գլոբալ աղետի հավանականությունը։ Տեղեկատվությունը հրապարակվել է Bulletin of the Atomic Scientists հանդեսի կայքում։ Փորձագետները աշխարհի վերջին թվացույցի վրա սլակները թողել են 23-57 նշագծին, որտեղ կեսգիշերը նշանակում է երկրի վրա գլոբալ աղետի սկսվելը։ Մարդկության հիմնական խնդիրը գիտնականների կարծիքով միջուկային զենքի տարածումը եւ արդիականացումն է։ Նաև նշված է, որ աշխարհի վերջի կանխման ճանապարհին կատարվել են կարևոր քայլեր, դրանցից մեկը կլիմայի վերաբերյալ Փարիզի համաձայնագիրն է։ Փորձագետները նաև դրական են գնահատել իրանական միջուկային ծրագրի շուրջ համաձայնագիրը։ Հետազոտությանը մասնակցել են ֆիզիկոս, գիտնականներ եւ էկոլոգներ ամբողջ աշխարհից, որոնց թվում 17 Նոբելյան դափնեկիրներ։ Աշխարհի վերջի ժամացույցը ծրագիրը 1947 թվականին մշակել են ամերիկյան առաջին ատոմային ռումբի ստեղծողները մոլորակի վրա միջուկային վտանգի մշտադիտարկման համար։ Ժամացույցի սլակները սկզբնապես ցույց էին տալիս 23-53, իսկ կեսգիշերը խորհրդանշում էր երկրի վրա գլոբալ աղետի սկսվելը։ Իր գոյության պահից ժամացույցի սլակները տեղափոխվել են 20 անգամ։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ը գրում է, թե Միշիգան նահանգի Դետրոյթ քաղաքում վարորդը մահացել է ենթադրաբար իր բջային հեռախոսով պորնո դիտելիս։ 58-ամյա Clifford Ray Jones-ը կորցրել է կառավարումը։ Նրա մեքենան շրջվել է ավտոմայրուղիներից մեկում։ Վարորդը, որը կապված չի եղել անվտանգության ամրագոտին, մնացել է ավտոմեքենայի բացվող տանիքում։ Նա տեղում մահացել է։ Դեպքի վարժամանած փրկարարները տեսել են, որ տղամարդու հագին տաբատ չի եղել։ Ճանապարհային ծառայության աշխատակիցները տեղի ունեցածը անվանել են իրենց երբևէ հանդիպած ամենաանսովոր պատահարներից մեկը։ Նրանք նշել են, որ այդպիսի վթարների որպես կանոն ենթարկվում են վարորդները, որոնք ղեկին կամ հարդարվում են կամ կարթում։ Bild-ն հայտնում է, թե սուրճի սիրահարներին երկարատև հետևելու արդյունքում պարզվել է, որ սուրճ և կոֆեին պարունակող մթերքների մշտական օգտագործումը չի հանգեցնում սրտի աշխատանքի արագացմանը և առիթմիայի զարգացմանը, և հետևաբար չի կարող մեծացնել կաթվացի և սրտի իշեմիկ հիվանդությունների ռիսկը։ Ամերիկացի գիտնականները այդ եզրակացությանն են հանգել 1 տարի շարունակ հետևելով 1,300 կամավորների վիճակին, ովքեր պարբերաբար օգտագործ ցել են սուրճ եւ կոֆեին պարունակող մթերքներ։ Պարզվել է, որ սուրճ եւ կոֆեին պարունակող մթերքների եւ սրտի աշխատանքի արագացման եւ առիթմիայի զարգացման միջև կապ չկա։ Դա դիտվել է ինչպես օրը 1-ից 2 բաժակ սուրճ խմողների, այնպես էլ 5-ից 6 բաժակ օգտագործողների մոտ։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։